2016-ի հունվարի դրությամբ Հայաստանում գործում է Էմիրությունների կապիտալի մասնակցությամբ 19 ձեռնարկություն։ Առևտրատնտեսական կապերի զարգացման համար մեծ հնարավորություններ կան։ Էմիրությունների ֆինանսատնտեսական ամենախոշոր քաղաքում Դուբայում, որը տարածաշրջանում իր ապրանքաշրջանառության ծավալներով ու տնտեսությամբ առաջատար դիրք է գրավում, Հայաստանն ու Արաբական Միացյալ Էմիրությունները պայմանավորվածությունները ամրագրում են ստորագրված փաստաթղթերով։ Արաբական Միացյալ Էմիրությունների ներդրումային ընկերությունները հետաքրքրված են Հայաստանի ներդրումային քաղաքականությամբ ու ծրագրերով և պատրաստ են այդ առումով քննարկել տարբեր ոլորտներում մեր երկրի առաջնահերթությունները, այցելել Հայաստան, տեղում ուսումնասիրելու միջավայրը, առաջ մղելու բանակցությունները։ Այդ մասին նրանք վստահեցրել են Աբու Դաբիում Հայաստանի նախագահի հետ հանդիպմանը։ Կան կոնկրետ ուղղություններ, կան կոնկրետ ծրագրեր, որոնք ես կարծում եմ առաջիկայում բավականին մանրակրկիտ ուսումնասիրություններից հետո եւ մեր հանրությունը Հայաստանի Հանրապետությունում եւ մեր գործընկերների Էմիրություններում երևի արդեն կտեսնեն դրանց արդյունքները։ Կողմերը հայ-էմիրաթական առևտրատնտեսական կապերը զարգացնելու մեծ ներուժ են տեսնում։ Սերժ Սարգսյանի հանձնարարությամբ հանդիպմանը մասնակցած նախագահի աշխատակազմի ղեկավար Արմեն Գևորգյանն ու Հայաստանի տնտեսական զարգացման ու ներդրումների նախարար Սուրեն Կարայանը կշարունակեն սերտ գործակցությունը ներդրումային ծրագրերով հետաքրքրված ընկերությունների ներկայացուցիչների հետ, կներկայացնեն բիզնես հետաքրքրությունների շրջանակում գտնվող ծրագրերը։ Մասնավորապես ես կուզենայի ընդգծել այն ոլորտները, որոնց շեշտադրում կատարեց նաև Հանրապետության նախագահ եւ հետաքրքրություն առաջացրեց նաև մեր գործընկերների կողմից։ Դա առաջին հերթին գյուղատնտեսության ոլորտում ներդրումներ իրականացնելն է, դա մասնավորապես վերաբերում է ջերմոցային տնտեսություններին, սննդի արդյունաբերությանը, որի համար նաև մեծ սպառման շուկա է հանդիսանում հենց Արաբական Միացյալ Էմիրությունները։ Քննարկվեց շատ եւ նաև հետաքրքրաշարժ էր մեր գործընկերների համար էներգետիկ ոլորտում Հայաստանի ներդրումային պոտենցիալը, քննարկվեց հանքարդյունաբերության ոլորտում հնարավոր ներդրումների հարցերը, ինչպես նաև ենթակառուցվածքներում։ Հայկական կողմը պատրաստել է ներդրումային ռազմավարական փաթեթներ։ Մեր երկիրը պատրաստ է անհրաժեշտ աջակցություն ցուցաբերել Հայաստանի տնտեսության տարբեր ոլորտներում էմիրաթական ներդրողներին, խոշորածավալ ներդրումների դեպքում հատուկ որոշմամբ տրամադրել առավել արտոնյալ պայմաններ։ Պաշտոնական այցի երկրորդ օրը նախագահի գլխավորած պատվիրակությունը ժամանեց Դուբայ, որտեղ կայացավ Սերժ Սարգսյանի հանդիպումը Էմիրությունների փոխնախագահ վարչապետ Դուբայի կառավարիչ Շեյխ Մոհամմադ բին Ռաշիդ Ալ Մաքթումի հետ։ Մեր երկիրը սերտացնում է գործակցությունը անվտանգության ոլորտում, Էմիրությունների հետ ստորագրում համաձայնագիր, ահաբեկչության դեմ պայքարում ջանքերը միավորելու վերաբերյալ։ Ստորագրվեցին նաև գիտատեխնիկական, արտակարգ իրավիճակների ու տնտեսական ոլորտներում համագործակցության վերաբերյալ փաստաթղթեր։ Այսօր երեկոյան ավարտվեց Հանրապետության նախագահի պաշտոնական այցը Արաբական Միացյալ Էմիրություններ։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին ալիք, Արաբական Միացյալ Էմիրություններ։